Տիկին Լիանան ալյուրի վերջին պաշարն է օգտագործում։ Ժենգյալով հացի հիմնական հումքը կանաչեղենը ձեռք է բերում վիրավաճառողներից, դժգոհում է, թանկացրել են, խոստովանում է, եթե իրավիճակն այսպես շարունակվի, ստիպված է լինելու փակել կրպակը։ Ահա որ թանկացրել են կանաչեղը, 350-ով են տալիս։ Մարդ ոնց աշխատի, բայց որպեսզի խանութները չփակեք, մի կերպ յոլա են գնում։ Ալյուրի պակասություն ունենք, ալյուր չկա խանութներում։ Ձեթե էլի մեկ-մեկ ոչ խանութները հանում են, պես ուկում մեկ-մեկ խանութները հանում են, բայց ալյուրը չկա։ Հանրախանութներում առայժմ սահմանափակ քանակով պարեն կա, պահեստներից են համալրում, բայց սննդի փոքր խանութներում իրավիճակն այլ է, մսամթերք չկա, կատնամթերքը ստանում են քիչ քանակությամբ, և դա ամբողջական պատկերը չէ։ Տեսախցիկի առաջ խանութների աշխատակիցները հրաժարվեցին հարց ու պատասխանից, փոխարենն արդեն որպես գնորդ իրավիճակը ներկայացրեց Տիկին Լիանան։ Մանրամասը գիտի, թե հարևանությամբ գործող խանութներում ինչի պակաս կա, կամ ինչ ընդհանրապես չկա։ Կրուպեղանը չկա, շաքարավազը չկա, շաքարը չկա, ձեթը մեկ-մեկ լինում է պակասա, ոչինչ խանութներ կա, շաքարավազը կիլոյից տալիս են, մի քանի խանութում են մատակարարել, սնունդը բաց եղել է, դե ամենակարևորը հացը, ժողովուրդ հացի պակասություն չեն ուզում։ Օրերս Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ Հայաստանից Արցախ մոտ գործած 10 տոննա բեռի հիմնական մասը դեղորայքներ էր։ Առողջապահության նախարարությունն այն որոշակի խմբականակներով տրամադրել է արդեն դեղատներին։ Ստացել ենք սրտային դեղերը, ճնշման դեղեր, այսինքն ջերմիջեցնողներ, ցավազրկողներ, հոգեմետ դեղեր։ Այդուհանդերձ կան որոշ դեղամիջոցներ, որոնց պահանջարկը կա, սակայն բացակայում են դեղատներում։ Վահանաձև գեղցի դեղերը, օրինակ, ջերմիջեցնողներ շատ կան, որ չենք ստանում էլի, Երևան չկա, մենք էլ չենք ստանում։ Դեղատան աշխատողներն ահազանգում են, ստացած դեղամիջոցների խմբականակը խիստ սահմանափակ է, մի քանի օր անց կրկին խնդրի առաջ են կանգնելու։ Ստացել ենք հիմնականում առաջի անհրաժեշտության դեղորայք, մանկական նորաֆեն, պարացետամոլ և այլն, իսկ մեծահասակների համար ճնշման դեղերն է, հիպերտենսիվ դեղերն է, որոնք անհրաժեշտություն են, առանց դրա հնարավոր չի։ Քանակը շատ քիչ ա եղել, սուղ ա եղել, շուտով էլ կավարտվի։ Գենադի Երեմյան, Դավիթ Հակոբյան, Օրլարատվական,